Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Unique Show-ի ծրագիրն է։ No. Liar. Lâche aller qu'il me regarde. De quoi ai-je peur? De moi? Des autres? Je suis comme une autiste. Unique Show-ի հյուրերը սովորաբար լինում են բարի ու հետաքրքիր մարդիկ, որոնք առանձնանում են իրենց ինքնատիպ, իրենց ուրույն գործերով։ Բարեկամներ, եւ այսօր բացառություն չէ։ Այսօրվա մեր հյուրը բացառիկ է նաեւ նրանով, որ իր արվեստը ներկայացրել է ոչ թե 1 կամ 2 երկրում, այլ միանգամից մի քանի երկրներում, աշխարհում ներկայացնելով իբրև շնորհալի անուն, իբրև հայ, հայուհի։ Կարծում եմ, որ շատ-շատ էր տեք ճանաչում եւ սիրում նրան։ Այսօրվա հյուրը նա է, Նորա Արմանի։ Շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք ձեր հաղորդման մեջ եւ հաջելի այստեղ գտնվել։ Սիրելի Նորա, ես այ մտածեցի ձեզ ներկայացնել իբրև ֆրանսահայ դերասանուհի, բայց ապրել եք, բնակվել եք Անգլիայում, Իտալիայում, Եգիպտոսում եւ նաեւ ձեր գործունեությունը ծավալել եք նաեւ այդ երկրներում։ Ճիշտ է, ես ծնված եմ Եգիպտոս եւ սկսպլական շրջանն սկսպլական գրթությունս Եգիպտոսի մեջ ստացած եմ, բայց իմ պրոֆեսիոնալ որպես դերասան առաջին քայլերը մի վրա եղան Անգլիայում։ Հագարակ որ Եգիպտոսալ խաղացած էի բավական ժամանակ, բայց ավելի հայկական միջավայրի մեջ եւ ոչ թե արհեստավար։ Հետո է որ դարիներ վերջ երբոր հետ Եգիպտոս վերադարձա, այն ժամանակ է որ արդեն արհեստավար պրոֆեսիոնալ ծեվով դերասանությունների լա տելևիզիոնեն, լա սինեմայի մեջ եւ լա եգիպտական բեմեն։ اهلا وسهلا. اهلا بيكي. نفسي من زمان اتعرف عليكي. انت جميله قوي. نورتي كان وفرنسا كلها. نانو شيري، عجبك الفستان ده للصحة؟ قلت لنفسي انت يمكن عزمتها وهي اللي اتأخرت. عزمتها، بس كنت متوقع انها مش هتيجي. ليه؟ انها زيي قوية، ما تحبش تظهر ضعفها قدامي. على فكرة حطيتي ملف القضية في شنطتها زي ما قلتلك. مش انت قايل لي استنى لما تقفل الشنطة. ورمن يستن Դոս եւ նախնական գրթությունս Եգիպտոսը ստացած եմ, հայկական վարժարան եւ հետո անգլիական վարժարան, ամերիկանամասարան եւ այլն, եւ այդ շրջանը, որ ես սկսկտական շրջանը, որ Եգիպտոս Գաբրեի, դերասանությամբ արհեստավար ձևով չէի զբաղվիր։ Հետո է որ դարիներ վեր չեփորձ հարցյալ Եգիպտոս վերադարձա ուրիշ արիտներով, այն ժամանակ է որ լա հերուստադեսային շարքերը լա սինեմայի եւ թատրոնի մեջ մասնակցեցա որպես արհեստավար դերասան։ Միջ այդ ընթացքում Ամերիկայի մեջ, Ֆրանսա, Անգլիա, Իտալիա եւ այլ երկիրներ, այդպես մանավանդ Հայաստան, իհարկե դեղյակ եք դուք դրանից, ֆիլմերում, տելևիզիոնում եւ ինչպես նաեւ մանավանդ բեմում։ Qu'est-ce que tu manges? Du pain. Le pain qui était dans la corbeille sur la table? Oui. Ça fait 3 semaines qu'il est là. Moi j'aime ça. Ça reste dans les dents. Tu penses que je ne fais rien, mais en vérité je fais plein de choses. Je regarde le néflier. Si les feuilles bougent, je pense à certaines choses. Si elles ne bougent pas, je pense à autre chose. Ça ne te fatigue pas? Pas trop, je suis allongée. Bon, il est vraiment parti? Qu'est-ce que tu comptes faire? Il faut savoir. Des fois. Pastorin, après les ouremon, Angola, France, ayo, yev sharna kutuna, Egyptos, Egyptos, darper yergner. Ayo, adarten հետաքրական երևույթ է, որովհետև մեկ կողմեն լավ է, մյուս կողմեն վատ է։ Ինչու վատ? Երբեմն լավ է դարբեր երկրներում աշխատած լինել, որովհետև ամեն մի երկրում աշխատանքը դարբեր պայմաններ են, դարբեր մարդկանց հետ եք աշխատում, դարբեր մտածելակերպ եւ մոդեցում է, եւ դա հարստություն է ուղղակի, որովհետև տարածվում է, աշխարհ եք տեսնում, այսպես ասած։ Մյուս կողմից էլ այս ասպարեզի բարակային
մի քիչ դժվար է, որովհետև դուք ասենք մի բան եք անում այստեղ, հետո գնում եք այնտեղ ու մի ուրիշ բան եք անում։ Ադապտացումը դժվար է։ Այո, ոչ, այսինքն երկուսը իրար հետ բոլորովին գապ չունեն շատ անգամ, բայց այն մարդիկ, որոնք մնում են մի տեղում եւ մի տարիներ շարունակ նույն տեղում են աշխատում, դա այդ տեղում շատ ավելի ճանաչողություն կարող են ունենալ։ Բայց այսինքն ընդրության հարց է, մա ուզում եք մի փոքր քաղաքում կամ մի քաղաքում շատ ավելի ճանաչված լինել, քան թե շատ ավելի քաղաքներում ճանաչված լինել, նայած թե հետո շատ անգամ ընդրություն ալ չէ, շատ անգամ ցանկի պայմանները այնպես են բերում, որ մենք լինենք այստեղ կամ այնտեղ կամ մյուստեղ։ Այո, այո, մանավանդ հայ ճակատագիր է, չէ՞, այսօր այստեղ է սվաղը, այնտեղ կարծես դա մեզ բնորոշ է։ Ուրեմն, փաստորեն Եգիպտոսում դուք ամեն դեպքում ունեցել եք ձեր արվեստի, ինչպես ասեմ, ձեռագիրը հետ կթողել եք եւ սերիալներում կարծեմ խաղացել եք, ահա, Եգիպտոսում ես խաղացի մի հատ սերիայում, որի անունն էր Ընկերներ, Friends, The Friends։ Եվ շատ հետաքրքրական սերիա էր, 28 մասանի, որ ամբողջ մի ամիս կերտա։ Այո։ Եվ որը այս արդեն 4-5 անգամ ցույց տված են։ Մինչև վերջերս նոր անցյալները մի ընկեր ասաց, որ օ սատելիտով Եգիպտոս էի նայում եւ քեզ տեսա, ուրեմն դա անընդհատ խաղացնում են, երբ որ հաջող սերիաներ են, այո, էլի գրկնում են դարձյալ։ Խոս պարզե որ արաբերենով։ Այն շուշտ, այո։ Ահա, հետաքրքրական է, որովհետև արաբերեն լեզվով եմ խաղացել, քանի որ ես Եգիպտոս ծնված եմ եւ փոքրուց մանկությունս Եգիպտոս անցած եմ եւ արաբերեն լեզվով իհարկե դպրոցական դարի շրջաններն են։ Ուրեմն ինձ համար հեշտ է արաբերենով խաղալը։ Գարիբա, դի اول մարա تسأل عنها. عاوز اشوف اذا كان دوني وقفت الحمله اللي عملتها ضد حسن. لا ما وقفتش. اهي اتفضل الجرايد. اطلبيها حالا. في البيت في المكتب في العربيه عاوز اكلمها حالا. طيب طيب اهدى اطلبها. الو باسي موا دوني سيلو بلاي. دوني اتون اون سكوند تو باس تون بير. دوني الكلام الفارغ اللي في الجرائد لازم يوقف حالا. الو اه بونجور دوني اتون جو تو باس تون بير بنتك. شفتي محدش يقدر يحاسبني. انا اقدر بعد ما عرفتك على حقيقتك لازم اقدر. كلام كل اللي بتقدروا عليه كلام. أوعدك إنه مش هيكون كلام لكن فعل. الزمن اللي جاي مستحيل يكون ليكم لوحدكم وهتشوف. أحسن لك تطلق. يف تغافوخفتيك أنجليا. Այո, Եգիպտոսեն գնացի Անգլիա եւ այնտեղ բարձակույն գրթությունս ստացա եւ ինչպես նաեւ ո՞րներ թատերական գրթությունս The School of Economics, University of London, այնտեղ Master's degree ունեմ սոցիոլոգիայի, որ economics-ի եւ սոցիոլոգիայի ջուրում, որու ընթացքին ես միշտ շարունակած եմ իմ դերասանական ասպարեզս։ Անգլիայը դերասանական տելևիզիոնի սերիալը գա շատ նշանավոր casualty անունը, որ այստեղվա ER-ի գնմանի, գիտեք, emergency room գա, որ անընդհատ բաներ են բադահում, դառնում է հիվանդանոցի մի հատ emergency room-ի եւ պատմությունը, ահա, գրուպայի շուրջ, բայց ամեն անգամ նոր անձնավորություններ են մտնում։ Ուրեմն Անգլիա այդ էպիզոդի մեջ, էպիզոդների մեջ ներկայացել եմ, հետո բեմում խաղացած եմ Անգլիա, հետո Ֆրանսա, ֆրանսական սինեմայի մեջ ավելի թերեր ունեցած եմ, Ֆրանսայի բարակային, Նոր Եվան, La Nouvelle Eve, հետո Voisin Voisin, որ նշանակում է հարևան հարևանուհի, եւ հետո Le cœur à l'ouvrage, որ տելևիզիոնի ֆիլմն էր, որը նշանակում է սիրտ աշխատանքի մեջ, սրդի շուրջ աշխատանք, աշխատանք, որը իհարկե կոմեդիա է եւ ռոմանտիկ կոմեդիա է, որ բայց այդպես գոչվում է։
Հետո թատրոն լրաց եմ Ֆրանսիայում, Իրինա Բրուքի հետ աշխատած եմ, Փիթեր Բրուքի, նշանավոր Փիթեր Բրուքի աղջիկը, Թատր դյու Սոլեյի հետ աշխատած եմ, որ նշանավոր Արիամ Նուշկին գա եւ այնտեղ Թատր դյու Սոլեյի սերիաները անում են։ Եվ խաղացած եմ ներկայացում, որ ալջերիացի ֆրանսացի գնոջ կրություն է, մուսլիմանական պատմության մասին, թե օտարները երբ որ գնում են Ալջերիա եւ այնտեղ Ալջերիայից Ֆրանսիա, այս շատ կարեւոր է Ալջերիան ֆրանսական ժամանակակից պատմության բարակային եւ այլն։ Այո, եւ ես գիտեմ, որ դուք խաղացել եք նաեւ հենց ռուսերենով բեմից, եթե կարելի այդ մասին։ Այո, ռուսերեն ես իհարկե շատ քիչ եւ շատ վատ եմ խոսում։ Գավարիտի պարուսկի։ Փլոխը գավարիո։ Ничего. Բայց ничего, это правда. Հասկանում եմ, понимаю. Պետք է ասեմ, գավառիցը մեդլենա, потому что я не понимаю по-русски. Այդքան գարամս եմ։ Ուրեմն խաղացել եմ մի հատ ներկայացման մեջ, որի մեջ շատ մլեզուներ խառնում էինք։ Այո։ Տավչուտագահար ճապոնացի մի դերասանուհի գար եւ ես երկուսով ներկայացում էր, որի նյութն էր սեր եւ ճամփորդություն, ճանապարհորդություն եւ սեր, եւ այդ երկու նյութերի շուրջ համատրված ամբողջ միջազգային բանաստեղծության քաղվածք մներ, որի մեջ մտնում էր ճապոներեն, արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, թուրքերեն, հայերեն, ինչ լեզու որ գիտեմ բոլորը, թե բեմից արդասանվեց ռուս մասը այդ Երզրումի մասն է։ Պաստորեն կարելի ենթադրել, որ կարողացել եք ռիսկ անել, հա, ռուսերեն խոսել բեմից, ուրեմն այդ դյուրությունը եկել է նաև ձեր գեներից կարելի ասել, հա, ինչ որ տեղ օգնել է։ Գեն չի ասել, որովհետև չգիտեմ, բայց գերեվի մի կուցե գաբունի կամ չունի, բայց դերս ոչ անպայմանորեն առանձնապես ռուսերեն լեզվի հետ, բայց ես իսկապես շատ եմ սիրում լեզուները։ Լեզուների թիրություն ունեմ եւ ինձ համար խոսում եք քանի լեզու ուրեմն 7 բրավո իհարկե հայերեն անգլերեն ֆրանսերեն արաբերեն թուրքերեն իտալերեն եւ ասենք այդ կես կատար ռուսերենը որքան որ լսեցիք եւ ավելացնենք նաեւ արևմտահայերեն եւ արևելահայերեն Ճիշտ է, բայց երբ որ ես ինտերվյու եմ տալիս, շատ անգամ Հայաստանում իհարկե փորձում եմ գրծածից չափ արևելահայերեն խոսել եւ արևելահայ անցած հետ արևելահայերեն խոսել, որ տանումանում է օրինակ ֆրանսացու հետ անգլերեն խոսես հանգարց, եթե մանավան դու իմանում ես ֆրանսերեն, եթե պիտի խոսեի արևմտահայ անձի հետ, պետք է խոսեմ արևմտահայերեն կամ արևելահայերեն, բայց Շատ դժվար է, որովհետև ես ինքս արևմտահայ լինելով եւ քանի որ Լոս Անջելեսի մեջ նստած ենք այս վարկյանից, ուրեմն խառնվում է եւ վերջում դառնում է արևելամտահայերեն։ Այո, Պաստորեն բոլոր հայերը հանդիպեցին Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգները Պաստորեն ոչ միայն տարբեր ազգերի, այլեւ հայերի խառնարանն է։ Maman, viens, emmène-moi à la bibliothèque. J'ai quelque chose de très important à faire. C'est pressé. Voilà. Comment ça s'écrit au CEP? H O S E P. Et puis tu appuies là. Voilà. Regarde ces pipes. Attends, on va faire continuer la recherche. Ah, aucune. Il n'y a rien. Pourquoi il n'y a rien? Yeah. Tiens, je vais te montrer quelque chose puisqu'on est là. Երբ որ թատրոնը գտնես վիդեոյի վրա, շատ դժվար է։ Բացի եթե ասենք երեք կամերաներով, լույսերով, բաներով, մասնավոր այդ տեսակ ներկայացված լինի, դա էլ ժողովրդին կարող է խանգարի կամ չստացվի, բացի եթե իհարկե այդ ուղղությամբ էս աշխատում։ Հետո Երկու դարբեր միդիումներ են՝ վիդեոն եւ գենտանի բեմը։ Երբ որ բեմից վերցնում ես վիդեոյի ես վերածում, այդ նույն իմպակտը չի տալիս։ Ահա։ Ուրեմն սա մասնավոր նկարած եմ ես վիդեոյի համար,
եւ ներսում թղթիկը բացադրում են ընդանեգան պատմությունն է, բայց իմ ընդանեգան պատմությունը լինելը այդքան էլ կարևոր չէ, որովհետեւ դրա միջոցով ես պատմում եմ ամեն մի հայու, ամեն մի սփյուռքահայու պատմություն, որը եկել է, չգիտեմ որտեղից եւ հասել է չգիտեմ որտեղ, ամեն մեկիս մեջ ինչ որ պատմություն կա, որը արժի պատմել, որովհետեւ ամեն մեկի, որ խոսում ես, անգայելի եւ խենթենալի հետաքրքրական բաներ են։ Մի վեբ կարելի է հորինել յուրաքանչյուրի պատմությունը, ընդհանրապես հայի ճակատագիրն է, երևի այսպես լեցուն վերելքներով ու վայրեջքներով ու հետաքրքիր իրադարձություններով։ Parents met in Egypt. His Royal Highness King Farouk had ascended the throne a few years earlier upon his father King Fuad's death. His reign didn't last very long because of Nasser's revolution. Սիրելի Նորա, ես գիտեմ, որ Հայաստանի հետ բավականին կապեր կան։ Փաստորեն, որտեղ էլ որ գնում եք, որտեղ էլ որ ապրում եք, որտեղ էլ որ ստեղծագործում եք եւ երևում եք եւ հայ անուն եք բարձր պահում, ամեն դեպքում երբեք կապերը չեք կտրում հայրենիքի հետ։ Բրավո դրա համար եւ ավելի մանրամասն։ Ճիշտ ուսելով, այո, երկար ժամանակ ես բացակայեցի Հայաստանից, որովհետեւ յանքի պայմանները այնպես բերեցին։ Բայց անցյալ դարի 14 տարի բացակայությունից հետո դարձյալ գնալ Հայաստան եւ պետք է ասել, որ շատ ուրախ անագնդալի առաջ գտնվեցի, տեսնելով զարգացումը ոչ միայն շենքերի իհարկե, բայց այլ նոր սերունդի, որը անընդհատ նշում էի։ Խնդիրը այն չէ, որ որքան բարձր շենք կա Երևանում, որքան նորություն կա, խնդիրը այն է, որ մի նոր երիտասարդ մարդուժ գա, որը ժամանակին չկար։ Գարելի է եւ մարդոց մտածելակերպերն էլ փոխվեցին, որովհետեւ ժամանակին, երբ որ մեկը ասեր, որ օ, ես կուզեմ երթալ դերասան դառնալ, ծնողքի համար դա մեծ տրագեդիա էր, վայ, երեխաս դերասան պիտի դառնա։ Ադոն վիեն դնուկիտե սասեր վարտուշկա Էմրելիր un type qui chaque année a la médaille d'or pour son boudin. Et pour les pommes, tu as le marché de la place Mauge, où il y a un type qui vend les fruits de la porte du Finirai-je comme cet homme? Les enfants, après le goûter, vous faites un peu d'arménien. Tout un programme. Ah, et puis j'ai lavé mes deux soutiens-gorge. Pourquoi les jours ont-ils tous 24 heures? Certains devraient avoir 12 heures, d'autres 50. Deux heures déjà? J'aurais pas dû me lever si tard. Les enfants vont arriver bientôt. Comment en finir avec moi-même? Je suis seule. Je ne suis pas moche pourtant. Je ne suis pas bête non plus. Pourquoi je ne rêve pas d'un micro-ondes ou d'un magnétoscope? Pourquoi t'es comme ça? Pourquoi t'es comme ça? Սիրելի Նորա, ես կուզեմ մեր հաղորդման այս հատվածը այսպես միանգամից շեղվենք, անցում անենք Նորա Արմանին, ինչպիսին է տանը, իբրև հայուհի, ինչպիսի կին է նա եւ ինչ խորհուրդ կարելի է տալ հայ կանանց։ Հայ կանանց ինչ խորհուրդ տալ, ինչ ու դել։ Այո, ես նկատեցի, որ շատ գեղեցիկ անվանվածքի մեջ հայ կանայքը քիչ մտմպլիգանում են։ Մենք այդ բանը ունենք, տանդանս հագումը ունենք, մի քիչ որ մանավանդ Ամերիկայի մեջ, ես Եվրոպայի որ ապրում էի, ալավելին իհարեի, բայց երբ որ Ամերիկա եկա,
ճաշերը շատ ավելի մեծ քանակով, ամեն ինչ խտացված, հարստացված հորմոններով, բաներով, ուրեմն ինքդ քեզանից անգախ, հանգարց չաղանում ես, ինչպես կսեն արևելա հայերենով։ Եվ ինչպես է Նորա Արմանին կարողանում իր գեղեցիկ կազմվածքը պահպանել այսօր վերջությամբ, որովհետև հայ եմ, եւ եթե ուշադրիչ չլինեմ, կարող եմ շատ շուտ եսել կիլոները ավելանան։ Մարզանքը շատ կարևոր է, ահա, շարժում, մարզանք կարևոր է միշտ շարժուձևի մեջ լինել, մանավանդ Լոս Անջելեսի մեծ տեղի մեջ, որովհետև միշտ անընդհատ մեքենայի մեջ ենք, այո, չենք քայլում։ Այո, Նյու Յորք օրինակի համար բոլորովին դարբեր է, երբ որ Մանհատեն ես ապրում, որ իմ ապրած տեղը, անընդհատ սանտուխներով բարձանում ես, սանտուխներով իջնում ես, քայլում ես, շատ ենք քայլում, ահա, մեքենա վարելը Նյու Յորքում իսկապես գժություն է։ Այո, բայց անոնք, որոնք միշտ մեքենայի վրա են հույսերն ընտրած եւ շատ չեն քայլում, շատ շարժուձևի մեջ չեն, եւ համել ճաշերը, հայկական ճաշերն ալ պարկաստուցո բոլորն էլ շատ համել, շատ յուղոտ մսոտ, այդ կասեի, որովհետեւ ոչ միայն քաղաքիտական իմաստով, այլ ուղղակի առողջաբանական իմաստով շատ հարկավոր է, որ ուշադիր լինենք, թե ինչ գուտենք եւ որքան, քանակը շատ կարեւոր է։ Այդքան։ Սիրելի Նորա, այ ես հիշում եմ մի քանի տարի առաջ, երբ մի քանի այսպես տղամարդկանց, որտեղ աշխատում էի ես նախկինում, հարցրեցի, որ ինչն են նրանք գնահատում կնոջ մեջ, կարելի ասել բոլորը միանշանակ պատասխանեցին կանացիությունը, եւ ինձ համար դա շատ տարօրինակ էր։ Կինը արդեն կին է, եւ հետաքրքիր է, որ նրանք դա էին ավելի շատ փնտրում։ Ինձ թվաց, որ պետք է ասեն իմաստուն, խելացի, զիջող, համեստ եւ այլն, բայց շատ հետաքրքիր պատասխան է։ Ինչի հերքում, որովհետեւ մարդ կարող է, գինը կարող է շատ կանացի լինի եւ նաեւ խելացի եւ նաեւ ցիրկավոր, արվեստագետ եւ այլն, այս բոլորը կարելի է շատ հեշտությամբ համատրել։ Մեկ բան գասեի, որովհետև հայ գնոջ վրա շատ մեծ բարդականություններ եւ շատ մեծ pressure ճնշում տրված է, այն իմաստով, որ ինքը պետք է եփի, մաքրի, բոլորի չանկերի հետևից վազի, դրա մասին մտածի, մյուսին, երեխաներուն, էս օմ էմոն, վերջում իր համար ժամանակ չի մնում, ահա, երբ որ ամբողջ օրվան ընթացքին դու արավոտվան 7-ից մինչև գիշերվա 12-ը մեկ կդոր ասոր անոր մյուսին հասել ես, եւ վերջում նայում ես քո ինքդ քեզ հայելու մեջ եւ տեսնում ես, որ ոչ մի ժամանակ չես դրամատրել քեզ համար։ Ուրեմն այդ կարող եմ ասել հայ գնոջ նայող հայ կանանց, որ բոլորին հասնելու ժամանակ այդ ցանգի մեջ նաեւ դրեք ցերանունը, եւ ոչ թե վերջում, այլ ամենաառաջ։ Ահա։ Այսինքն առավոտյան արթնանում ենք եւ նախ եւ առաջ մտածեք ձեր մասին, հետո մյուսներին, ինչպես որ երբ որ օթանավի մեջ մի բան նկարագրում են, որ այդ մասկը երբ որ ընկնում է բան, անընդհատ միշտ ասում են նախ դիր քո մասկը, հետո օգնիր գողքինից։ Ահա։ Ուրեմն այդքան հայկանանց։ Այսինքն այդ առօրյա երեխաներ ամուսին ամեն ինչը շատ լավ է, որ հասնում են, բայց առաջին հերթին իրենց պետք է ասեն։ Եվ ես փաստորեն կանխվեց նաև մյուս հարցը, որ ի՞նչն է տարբերությունը հայ կնոջ տարբերությունը մյուս ազգի կանանցից։ Իհարկե շատերը այստեղ տեսնում են, որովհետև մենք վերջապես տարբեր ազգերի մեջ ենք ապրում։ Ես կարծում եմ շատ մեծ տարբերություն պետք չէ որ լինի, որովհետև մարդը մարդ է, ամեն դեր իհարկե որոշ բարականեր կան, որ մի փոքր տարբերվում են իրարից, բայց դա տարբերությունը ոչ թե նրանում է, որ մեկը հայ է, մյուսը հայ չէ, այլ անցին ամենօրյա կյանքի պայմանները կարող են տարբեր լինեն։ Բայց հարկավոր է գարտալ, հարկավոր է իմանալ, հարկավոր է նայել պրոգրամներ տելևիզորից կամ այլ տեղերից, որ տեսնել, թե մյուսները ինչ են անում, որ մենք մեզ միջև լճացած այսպես փակված վիճակում չմնանք։ Ես այս հարցը տալուց ի նկատի առա այն հանգամանքը, որ բնակվել եք փաստորեն երևի 7 հա երկրներում։
Յոթ լեզուներ, գիտեք, եւ այդքան էլ երկրներ մեկ ապրել, այսինքն շփումը եղել է մյուս ազգերի հետ, հենց ուղակի իրենց մեջ ապրելով եւ կարծեմ ամենա ճիշտը կարող եք։ Հետո այստեղ ուրիշ հարց ալ գա, հիմա մենք կարելի է որ Լոս Անջելեսի մեջ շատ անգամ այդ նկատում եմ, որ հայերը միշտ իրար հետ են մնում եւ շատ չեն շփվում մյուսների հետ, ուրիշ։ Այո։ Միգուցե կարող է հարևանը լինի, բայց լուր չունեն, թե ով է, ինչ է եւ այլն։ Գասեի մի քիչ պետք է դուրս գալ մեր հայկական միջավայրից։ Այո, միջավայրից եւ մեր բադյաններից եւ շփվել բոլոր ուրիշների հետ, որովհետեւ շատ հետաքրական է, որ մենք կարող ենք բան սովորել։ Եվ միգուցե իրանց էլ օգտակար լինել։ Ահա։ Մենք հետաքրքիր բաներ ունենք, որ կարող է իրանց օգնի։ Եվ երևի թե սա է պատճառը, որ շատ դեպքերում Նյու Յորքից կամ Չիկագոից, երբ գալիս է ինչ-որ մեկը Լոս Անջելես, նա չի զգում, որ եկել է ամերիկյան Ամերիկա, նա իրենց ասում է, որ եկել է ինչ-որ Հայաստան։ Միջին արևելք կամ Հայաստան։ Այո, միջին արևելք կամ Հայաստան։ Եվ կուսեի իմանալ ձեր ճաշատեսակների մասին ամեն դեպքում։ Մի թեթև էսպես բանցիկ խոսեցինք, բայց ավելի կոնկրետ ինչ է սիրում։ Ես միշտ նախընտրում եմ ավելի փուսական, փուսականության հետևել, փույսեր ուտել, քան թե միս ուտել։ Եվ կարծեմ դա խորհուրդը կլինի նաև մեր հեռուստադիտողներին։ Իսկ բայց իհարկե ամեն մարդ իր նախընտրություններ ունի։ Իսկ եթե պետք է ուտեմ միս, ուրեմն նախընտրում եմ ծկնեղեն, հետո հավ, իսկ ամենավերջում մսեղեն։ Մսեղեն։ Եվ ունեք հատուկ կերակրատեսակ, օրինակ ասենք բույսերից, որը ձեր ամենասիրելին է։ Բույսերից։ Օ, այո, մասուր եւ մինել Հայաստան ավելուկ։ Ավելուկի համար ուշքս գնում է, բայց դա չգիտեմ այստեղ գարելի է գտնել։ Երբեմն հանդիպում են մարքեթներում հայկական, ուրեմն մասուր եւ ավելուկ, հա, կարծում եմ երկուսն էլ տիպական հայկական փույսեր, շատ լավ հին հայկական փույսեր են։ Եվ երկուսն էլ շատ օգտակար։ Սիրելի Նորա, ինչ կլինի ձեր խորհուրդը կամ պատգամը մեր հեռուստադիտողներին։ Ընդունիլ իրար եւ հա, ինչպես կսեն, հա, համա, ոչ համա, այլ հանդուր ժողական լինել։ Ահա, հանդուր ժողական, երևի թե ընտանիքներում, թե մեկը մյուսի հանդեպ։ Եվ այսպես, բարեկամներ, մեկ ժամ շարունակ մենք սիրված դերասանուհի, երևի թե ինտերնաշնալ սիրված դերասանուհի, որտեվ ես դժվարանում եմ ասել ֆրանսահայ, եգիպտահայ, անգլահայ, ամերիկահայ։ Ես մի լավ բար ունեմ, կարող եք ասել բոլորահայ։ Ահա։ Ուրեմն դա ճիշտ է, կես լուրջ բառը օգտագործենք, բոլորահայ, հա, դերասանուհի կամ սփյուռքահայ, պարզապես։ Հայ, այսպես ասենք, այո, դերասանուհի Նորա Արմանի հետ ծանոթացանք նրա անցած ուղին եւ լսեցինք նրա խորհուրդները, որոնք վստահ եմ շատ օգտակար են եւ բավականին հետաքրքիր եղան ձեզ համար։ Բարին ընձեզ, բարեկամներ։